Ֆրիդա, կնոջ ուժը ինչու՞մ է ձեր կարծիքով։ Երևի անձնազոհության։ Տղամարդիկ կարծում եմ ավելի քիչ են ունակ դրան, քան կինը։ Երեխայի դաստիարակության մասին ինչ կասեք։ Դուք դաստիարակում եք, շատերը կան, չէ՞, որ ասում են, պետք է ուղղակի օրինակ լինել, պետք չէ ինչ-որ բաներ անդադ սովորեցնել, երեխային ուղղորդել։ Ձեր կարծիքով այդպես է, եւ դուք ինչպես եք ձեր տղային դաստիարակում, ուղղորդում եք, օրինակ եք ցույց տալիս։ Շատ բարդ։ Հիմա այնպիսի մի տարիք է, որ 14 տարեկան է տղաս, ու ես հասկանում եմ, որ շատ անջատվել է պետք իրարից միևնույն ժամանակ, եւ պահանջում եմ ինքս ինձնից եւ աշխատանք եմ տանում, որ ես դա կարողանամ շատ հեշտորեն անել, որովհետեւ այն ինչ կարող էիր տալ, արդեն տվել ես։ Իսկ այն ճանապարհը, որ ինքը պետք է անցնի, պետք է ինքը անցնի, ու ժամանակն է կանգ առնել, որովհետեւ ես ինքս իմ տեսակով, երբ տղաս ծնվեց, սենց ամբողջովին ամեն բան ուղղված էր դեպի իրեն, եւ քանի որ մի երեխա ունեմ, սովորաբար մի երեխաների պարագայում մի երեխաները տուժված են, որովհետեւ քո բոլոր մայրական հնարավորությունները եւ վախերը, վախերը, ունակությունները ուղղվում են դեպի այդ երեխան, եւ դու շատ կարծես բեռ ես դնում այդ երեխայի վրա, երազանքներ եւ այլ եւ այլ։ Հիմա ամենամեծ բանը, որ ես կուզենամ ինձ հաջողվի անել, բաց թողել շատ ճիշտ կերպով, որ